Հմբակցությունների հետ հանդիպումը եւ հանդիպման արդյունքը ես կարծում եմ բոլորս կտեսնենք քվեարկությամբ։ Իսկ ընթացքի վերաբերյալ եւ քննարկող թեմաների առնչությամբ կարող եմ ասել, չմանրամասնելով յուրաքանչյուրի հետ քննարկման ուղղվածությունը եւ առանձին հարցերը, կարող եմ ընդհանրապես փաստել, որ մենք բոլորս, բոլոր քաղաքական ուժերը միավորվել են եւ միավորված եղել են մի հարցի շուրջ, որ երկրում օրինականության եւ արդարության երաշխավորման եւ առաջընթացի ապահովման անհրաժեշտություն կա։ Եվ դրա հետ կապված, եթե իհարկե քաղաքական արդյունքներով ես նշանակվեմ, ես իմ պատրաստականությունը հայտնեցի եւ փորձեցի համակարգային ներկայացնել այն հնարավոր ուղղությունները եւ գործելակերպը, որը կնպաստի այդ նպատակի իրագործման։ Ընդ որում, փաստորեն մենք միասնական մոտեցում ունենք թե նպատակի շուրջ, թե այդ նպատակին հասնելու միջոցների ընտրությամբ եւ կիրառման շուրջ։ Պարոն Օստանյան, առաջին քայլը ձեր ընտրվելուց հետո կամ առաջի 2-3 քայլերը որոնք են։ Ես ցանկացած պարագայում առաջի օրվանից սկսած պարտավոր եմ իրականացնել օրենքով եւ սահմանադրությամբ ինձ վրա եւ այդ համակարգի վրա դրված պարտականությունները եւ այդ լիազորությունները իրականացնել արդյունավետության երաշխավորման տեսակետից։ Իսկ երբ որ կնշանակվեմ, այդ ժամանակ քայլերի հաջորդականությունը կհետևի։ Քաղաքական ուժերի ներկայացուցիչները, ում հետ դուք հանդիպել եք, այդ թերությունները նշելով, նաև նկատում եմ, որ դա համակարգային թերություններ են, վերևից ներքև իշխանական բուրգից եկող։ Դուք տարիներ շարունակ լինելով համակարգի մարդ, ինչով նրանք համոզված լինեն, որ դուք չեք դավաճանի այդ համակարգին եւ կլինեք, ես նրանց բառերն եմ ասում, եւ կլինեք ավելի լավը, քան ձեր նախորդներ եւ ավելի անշահ։ Խնդիրը նրանումն է, որ համակարգի մաս կամ համակարգից առանձին դիտվելու որևէ անհրաժեշտություն երբեք չի, որովհետեւ այդ համակարգն էլ անձանցից է կառուցված եւ այդ համակարգի նկատմամբ վերաբերմունքը անձանց, կոնկրետ անձանց գործողությունների արդյունքներով է պայմանավորված։ Եվ եթե մենք ունենք միասնական սկզբունքներ գործելաոճի եւ մեր պարտականությունների կատարման առումով, իսկ այդ սկզբունքները միասնական են թե ինձ համար եւ թե համակարգի բոլոր անդամների համար, այդ սկզբունքները են օրինականություն, արդարություն եւ օրենքի առջ բոլորի հավասարություն, եւ դա կրկնվեմ, ինչպես իմ գործունեության սկզբունքներն են եղել եւ կլինեն, այնպես էլ դատախազության ամբողջ համակարգում ներառված դատախազները եւ այլ պաշտոնատար անձանց։ Հետեւաբար երաշխավորել, որ այդ սկզբունքները պետք է կիրառվեն, այդ սկզբունքները երաշխավորված կիրառվում են, այլ հարց է, որ դրան իրավակիրառ պրակտիկայում կարող են ունենալ այլ արտահայտություն։ Պարոն Կոստանյան, հիմնական թերությունը դատախազական համակարգում որն է, ամենամեծ թերությունը։ Ես կարծում եմ, ես հիմա չխոսեմ թերությունների մասին, որովհետև ես ավելի նպատակարար կհամարի խոսել ապագայի հետ կապված, որովհետև ամենակարևոր ուղղությունը նա է, որ դատախազական համակարգը եւ դատախազական համակարգի գործունեությունը իր ազդեցությունը կունենա ամբողջ արտադրության համակարգի վրա, պայմանավորված իր ֆունկցիոնալ նշանակությամբ, այսինքն դատախազական գործունեության արդյունավետության բարձրացման պարագայում մենք կունենանք եւ նախաքննության ու հետաքննության օրինականության երաշխավորման փաստ, եւ հետեւաբար մեղադրանքի պաշտպանության, որն էլ իր հերթին կազդի բնականաբար դատարաններում, դատաների կողմից արտադրության իրականացման ամբողջ գործընթացի վրա։ Եվ այդ առումով ես վստահեցնում եմ, որ իրականում ես առավելագույնս գործադրելու եմ իրականում այդ օրինականության, արդարության եւ օրենքի առաջ հավասարության սկզբունքի մաքսիմալ իմպլեմենտացմանը ցանկացած ուղղությամբ։ Ես ասել եմ եւ հիմա եմ ասում, ցանկացած գործ, կասեցված գործ, որով դեռևս կասեցվածության պարագայում անգամ իրականացվում են մի շարք անհրաժեշտ քննչական եւ դատավարական գործողություններ, եւ վստահ եմ, որ այդ գործով եւս
չնայած կասեցվածության պարագային իրականացում են անհրաժեշտ բոլոր գործողությունները, երբ որ այդ գործի հանգամանքներին ես կծանոթանամ, նման դեպքում միայն որոշում կայացվի համապատասխանաբար, կամ գործը վերսկսելու, եթե դրա համար լինեն անհրաժեշտ հիմքեր, կամ կասեցվածության պարագայում այլ քննչական և դատավարական գործողություններ կատարելու, որում դա վերաբերում է ոչ միայն մարտի 1-ի գործին, այլև ցանկացած գործին։ Պարոն Կոստանյան, այնուամենայնիվ միջև ձեր թեկնածության առաջադրում, այսինքն Սերժ Սարգսյանի որոշումը հայտնի դառնալը, մի շարք կանոններ են շրջանառվում, ձեր գնահատմամբ ինչու նրա որոշումը կանգ առավ հենց ձեր վրա, ձեր որ ծառայությունների համար։ Ես արդեն այդ հարցին 3 անգամ պատասխանեցի, նախորդով, կարող ես չեմ պատասխանել, բայց ինչու ես առաջադրվեցի, ինչու մյուսները չառաջադրվեցին, ես վստահ եմ, որ բոլոր թեկնածուներն էլ առաջադրման ենթակա են իրենց արժանիքների առումով, թե ինչու ես առաջադրվեցի, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Պարոն Կոստանյան, ներողություն, կարող է դա կապ ունենա Սյունիքի մարզպետի որդու ազատ արձակման հետ, եւ սա որպես փոխհատուցում, այսպես չակերտավոր ասենք, հա, այս պաշտոնը ձեզ տրվում է դրա դիմաց։ Ուրեմն, եթե որևէ պաշտոնատարանձի կողմից իր ծառայողական պարտականությունը կատարելու կապակցության պետք է խրախուսվի, այս եղանակով կարող եք տենց համարել, համենայնդեպս ես կատարել եմ իմ ծառայողական պարտականությունը և կատարելու եմ։ Բայց դուք նախաքննությունը դեռ չավարտված կողմնական հայտարարություններով ամենասկզբից արժանացան և արդեն այդ ժամանակ հստակ է, թե ինչպիսի հանգուցալուծում են ստանալու այս ամենը։ Ուրեմն այդ ժամանակ անգամ ինձ համար հստակ չէր ինչպիսի հանգուցալուծում էր ստանալու, ձեզ համար ինչպես կարող է հստակ լինել։ Երբ որ գրական գործը քննվեց և ձեռք բերվեցին համապատասխան ապացույցներ, և այդ ապացույցները իրենց ամբողջության մեջ հանգեցրեցին կոնկրետ հետևության նախաքննության մարմնին, նախաքննության մարմինը կայացրեց իր որոշումը, այնուհետև այդ որոշումը բողոքարկվեց ինձ, և ես էլ համապատասխանաբար կայացրեցի իմ որոշումը։ Ինչ վերաբերում է նախորդ ուրում ուղղություններին, հասկացա, ուրեմն հայտարարություններ չէ, հայտարարություն արեցի իթիվս այլ հանգամանքների, միայն ընդ որում դա քննարկման առարկա դարձավ, որ ինչի միջև դատա ձայնագրային փորձակնության իրականացումը հայտարարվեց, որ Սուրիկ Խաչատրյանը չի եղել դեպքի վայրում։ Շատ պարզ պատճառով, և դա չէր կարող ուղղորդում դիտվել, և բազմիցս արդեն խոսեցի այդ մասին, փորձակնության եզրակացությունը և տեսաձայնագրությունը դա ընդհանրապես ապացույցներից մեկն է, քրեական դատավարության մեջ բազմաթիվ ապացույցներ կան, և եթե հիշում եք, ես այսուհիս այդ հարցազրույցը տվեցի, չեմ հիշում, 6-րդ թե 7-րդ օրը, 5-ին ամսից, այո, կարող գուցե, համենայն դեպս այդ բոլոր օրերի ընթացքում ձեռք են բերվել բազմաթիվ ապացույցներ, որոնք իրենց ամբողջության մեջ արդեն արձանագրում են փաստը, և եթե նկատեցիք, երբևէ ամբողջ նախաքննության փուլում որևէ խոսք անգամ չի եղել այս կամ այն գործողության կամ առարկի իրավական գնահատականի մասին, առնվազն նախորդ, հա, մինչև համապատասխան ապացույցների ձեռքբերումը, իսկ այդ հարցի հետ կապված կրկնվեմ, որ մինչև փորձակնության եզրակացությունը դա ընդհանրապես ապացույցներից մեկն է, մինչև դա արդեն ձեռքբերված էին բազմաթիվ այնպիսի ապացույցներ, որոնք միանշանակ առնվազն այդ փաստը հիմնավորում էին։ Մենք չենք խոսում քնած լինելու կամ որևէ այլ կենսաբանական վիճակում գտնվելու մասին, մենք խոսում ենք այն մասին, որ անձը դեպքի վայրում եղել է, թե չի եղել։ Հիմա այդ գործով, ուրեմն քրեական երկու որոշում է կայացվել քրեական հետապնդումները դադարեցնելու մասին, և այդ որոշումները ողոքարկվել են ինձ, այսինքն քննիչի որոշումները համապատասխանաբար ողոքարկվել են ինձ, ես արդեն կայացրել եմ որոշումներ, ես ստուգել եմ դրանց օրինականությունը, դրանք օրինական են, հաջորդ դատավարական քայլը, հնարավոր քայլը, եթե փաստաբանի կամ գործի այլ մասնակիցների կողմից դրանք բողոքարկվեն դատական կարգով, դրանց հետագա քննարկումն է դատարանում։ Արտակ Բուդաղյանին մեղադրանք առաջադրված է վարուց սպանության, այլ կարող է ապացուցվի դրա մեղքը։ Նախաքննությունը իրականացվում է և շարունակվում է, նախաքննության ավարտին պարզ կլինի։ Պարոն Կոստանյան, այնուամենայնիվ ում եք տեսնում ձեր փոխարինը, այսինքն զինդատախազ, և ինչպես եք հրաժեշտ տալու
Այսինքն ինչ սցենարով, ինչ Աղվան Հովսեփյանը։ Կոմենտ ունեմ։ Ես չգիտեմ ով է լինելու, դա ժամանակի ընթացքում քննարկվի, դեռ դրա ժամանակը չի։ Ամենանդպս ես ոչ մի բան չեմ պատրաստում անդրադառնալ։ Աղվան Հովսեփյանի հետ հարաբերությունների հետ կապված ես մեծ հարգանք ունեմ իր նկատմամբ, եւ դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով եւ նկատի ունելով, որ ես չեմ կարող եւ կոռեկտ չեմ համարում քննարկման առարկա դարձնել իմ նախկին վերադասի այդ հարաբերությունները, ընդամենը կարող եմ փաստել, որ որևէ լարված հարաբերություններ երբեք չեն եղել։ Մեր մեջ միշտ եղել են կառուցողական աշխատանքային հարաբերություններ, եւ ես ուղղակի արդեն չգիտեմ եւ նպատակարմար չեմ համարել մամուլում տարբեր խոսակցությունների կամ ապատեղեկատվությունների հերքումը անընդհատ դարձնեմ գործելով, ոչ հետևաբար երբեք չեմ խոսել այս թեմայով։ Ինչ վերաբերում է հնարավոր նշանակման պարագայում համագործակցության մասին, ես կարող եմ ընդամենը ասել, որ դատախազությունը իրականացնում է սահմանադրությամբ իրեն վերապահված գործառույթները, դա է նախաքննության եւ հետաքննության նկատմամբ օրինականության հսկողությունը, եւ թե այդ նախաքննության մարմինը ինչ կառուցվածք ունենա, կունենան տարանջատված, ապակենտրոնացված թե կենտրոնացված մեկ միասնական մարմինում, դատախազական հսկողության բովանդակությունը բնույթը դրանից չի փոխվելու։ Հետևաբար այդ մարմինը կստեղծվի այդ մարմնում, այդ մարմինը ով կղեկավարի, դա նշանակություն չունի ֆունկցիոնալ տեսակետից։ Ինչ վերաբերում է կադրերին, ապա ցանկացած մարդ, ով որ ազնիվ է եւ աշխատասեր, ինքը միշտ առանց որևէ խոչընդոտների կշարունակի իր պաշտոնավարումը։ Այդ սկզբունքին չհամապատասխանող ցանկացած մարդ չի շարունակի իր պաշտոնավարումը։